Բարեկամներ, հերթական ողջույն է երկիր մեդիայի եթերից։ Դուք շարունակում եք դիտել երկիրը, երկիրը հաղորդաշարի հերթական թողարկումը։ Եթե հենց նոր եք միացրել հեռուստացույցը, հիշեցնեմ, որ մենք այս անգամ եկել ենք Արցախ, Արցախի Մարտունու շրջան, մի քանի բնակավայրում արդեն ձեզ հետ միասին եղել ենք, Ճարտար Խնուշինա Գիշի։ Եթե Ճարտարի շարունակում եք ճանապարհը, հաջորդ գյուղը մեր հռչակավոր գյուղերից է, մեր շեն գյուղերից է, մեր լավ գյուղերից է, Սոս գյուղն է։ Սոս գյուղը իսկապես շեն գյուղ է, 1000 մարդ է այստեղ ապրում, մի փոքր ավելի շատ են գրանցված, 1080-ի կարգի, բայց 1000 մարդ փաստացի ապրում է։ Սոսը հայտի է իր հռչակավոր խաղողի այգիներով, իր հռչակավոր թթաստաններով։ Գյուղում կա դպրոց, բնականաբար դպրոցում սովորում է, պատկերացրեք, 180 աշակերտ, սա գյուղի բնակության 18%-ն է, բավականին բարձր թիվ է, ենթադրվում է, որ ամեն տանը 3-4 գուցե 5 երեխա կա, երեխաներ ծնվում են, ապրում են, մեծանում են ու երկիր են պահում, ինչպես իրենց հայրերը, պապերը, նախապապերը։ Սա մեր հայրենիքն է։ Ունենք նաև լավ մանկապարտեզի շենք, գյուղը ունի նաև արվեստի դպրոց, գյուղում ունենք նաև ռոբոտաշինական արմատ խմբակ, սա էլ շատ կարևոր է, որ հատուկ ընդգծում եմ, գիտեք, ամեն գյուղ չէ, ամեն բնակավայր չէ, որ նման բան ունի, ու գյուղն ունի լավ մարդիկ, ունի աշխատող մարդիկ, ունի երկիր ու հայրենիք պահող մարդիկ։ Նրանցից մի քանիսի հետ բնական է, որ այսօր կհանդիպենք, կզրուցենք նրանց հետ, կիմանանք ինչպես են ապրում, ինչու են սիրում իրենց հայրենիքը, չնայած պատասխանը ինքնին հասկանալի է, ու առհասարակ կհասկանանք, թե ինչ ասել է հայրենիք սիրելը ու հայրենիք պահելը։ Առաջինը եկանք գյուղի հարակից խաղողի այգիները, 130 հեկտար խաղողի այգիներ են մշակում Սոս գյուղի բնակիչները, սոսեցիները։ Բարև ձեզ, տիկնայք, հետ ուր եք գնում, ես ձեր հետևից չեմ հասցնում։ Բարև ձեզ։ Առաջին բերքը, հա։ Մենք չենք կարող լրիվ համատարած խաղողը քաղենք, պետք է մանգանք, հասածները ջոկենք, սենց Խաղը սորտը Դեղարաբաղում կարդինալ են ասում։ Կարդինալ? Այո։ Այսի ավելի գեղեցիկ է, հա։ Հա, ուրեմն տարին բարենպաստ չի եղել, հեսա մի կարելի է ասես մի հատ համը տեսնեմ։ Հա, դե մենք առաջ լվանալ ու ուտում ենք։ Հա, ես էլ ուտեմ, ինչ եղել որ։ Կարկուտ ու խփած է էլի։ Հա։ Տենց այս տարի շատ չի լավ։ Բայց լավն է։ Հա, քաղցրա, տենց լավ մուկ չի, բայց քաղցրա։ Դրանից բացելիս տարի որ անձրև չի եկել, դրա համար դից որակը ինքան է քիչ փոքր ավելի մեծ տարի լինում։ Ձեր ընտանիքը ինչքան խաղողի այգի ունի։ Կես հեկտար, ասենք սեփականաշնոր հին, կես հեկտարը մեր վարելահողում մենք ենք խաղողի այգի տնկել մեր ուժերով։ Իսկ սեփականաշնորված կես հեկտար, որ կոլտեսյունը լուծարվել է, ստացել ենք։ Շատ լավ, շատ արևահամ, շատ ընտիր, շատ քաղցր, շատ գույնով նաև համակրելի խաղող է կարդինալ կոչվածը, որն աճում է Սոս գյուղում, Սոսն էլ մեր Արցախի լավագույն գյուղերից է։ Շնորհակալություն, հաջողություն։ Երբ նորից մտնում Սոս գյուղ, սկզբում մի բարձրաքանդակ կար, արդեն կարելի ասել փլուզվող Ստեփան Շահումյանի նվիրված, որովհետև ժամանակին այս կոլտնտեսությունը Շահումյանի անունն է կրել, բայց դա անցան, գնացինք, խորհրդային միությունն էլ չկա, Արցախն էլ անկախ է, մենք մեր անկախությունը մեր պատերազմով ձեռք բերեցինք։ Այո, Սոս գյուղի տղաները կռվող տղերք էին, ուժեղ տղերք էին, նրանցից 40-ը զոհվեց պատերազմի ընթացքում։ Երբ որ մենք նայում ենք, տարեթվերը հիմնականում 92-93 թվականներ են։ Ճիշտ է, այս կողմերում գիտեք, թուրքը չի մտել, առաստրակ շրջան չի մտել, բայց արկակոծությունները հասել են նաև գյուղ, ունենք նաև խաղաղ բնակիչների զոհեր, այս կողմում գրված է նաև նրանց անունները։
ութ անուն ազգանուն։ Իս տղաների զոհվելու, նահատակվելու տարեթվերը, եթե նայում ենք, կա նաև զինադադարից հետո ընկա ժամանակաշրջան 95, 96, 97, 2000-ական թվականներ։ Մեր պատերազմը չի ավարտվել, մեր պատերազմը շարունակվում է։ Հիմա, ինչպես ասում են, հարաբերական խաղաղություն է։ Նույն այդ խաղաղությունը 2016 թվականից սրացավ, ապրիլին, մայիսին։ Կգա այն օրը, հաստատ կգա այն օրը, երբ իսկապես խաղաղության մեծ պայմանագիր կկնքվի ու ավելի մեծ սահմաններով համոզված եղել։ Սոս գյուղում էլ, ինչպես մյուս գյուղերում էլ, այս գյուղամիջյան ճանապարհները, այս միջտ հաղային ճանապարհները, այս սալահատակ են ու ընտիր են, անդրադ մտածում է, եթե սրա վրայով թրթուրավոր տեխնիկա անստիպ կճասնելու, եթե չէ, հենց հիմա այդ հարցը կճշտեմ, որտեղ տեսնում եմ տրակտորը կամ քանդել են, կամ սարքում են, կամ փորձում են հավաքել, բարիօր ձեզ։ Ոնց եք։ Ոնց որ թե բոլորը ուշադիր ձեզ էին նայում, դուք եք, հա, երևի վարպետը։ Հա, վարպետը ես եմ։ Ձեր անունն է վարպետ։ Առաքելյան Բաղրամ։ Վարպետ Բաղրամ, ի՞նչ ա եղել էս սրան։ Էս տրակտորով դե արդեն ոնց ասեմ։ Ինձանից հաստատ տարիքով մեծ է, ձեզանից։ Հա, արդեն կարողա ձեր տարիքի լինի, չէ։ Չէ, մեր տարիքին չէ։ Դե ի՞նչ անենք, նորոգում ենք։ 30 տարեկան։ Հա, չէ, ուրեմն ինձանից էլ է փոքր։ Հա, նորոգում ենք էլի։ Այս թրթուրավոր տրակտորը, որ այս ճանապարհների վրա ուղղել է, չի կարելի, չի կարելի, չի կարելի, արգելված է, արգելով 100%։ Թե չէ, հա, հա, մի տարում կքանդվի, չէ, եթե մի քանի անգամ գնանցան, հա, այս կողմերով է գալի։ Հա, Զորով գյուղապետը սարքել է, որ քանդեն ինչ կլինի։ Դե Զորով գյուղապետը ոնց որ գյուղապետն է մենակ սարքել, բոլորով են սարքել ու շատ լավ են արել։ Հա, շատ լավ են արել։ Ընտիրը էլ եմ ասում, օրինակ Հայաստանի Հանրապետության մարզերի գյուղերում ես նման ճանապարհներ չեմ տեսել, իսկապես շատ լավն է, իսկապես արժե այս փորձը փոխանակել նաև ասենք։ Դե բանա գալիս երեխաները կարկին գնում են դպրոց, բան մանկապարտեզ, մի ժամանակ ցեխեր էլի, հիմա ես հարցանիք է, ինչու՞ ազդանշան։ Հա, հայերը պետքա շատանան, բա ո՞նց։ Բա ձեր գյուղ են գալի, թե։ Հա, ո՞վ այմանում։ Դե որ գյուղում հարսանիքներ կիմանայիք, էլի։ Դե հա, եթե տենց է, հա։ Ինչ կա գյուղում հարսանիք կա։ Այո, այսօր հարսանիք կա, հորեղբորս թոռն ամուսնանում աղջիկա։ Տանում են գյուղից աղջիկա։ Տանում են գյուղ, Հայաստան, Էջմիածին։ Այսօր գալու են տանեն։ Անպայման։ Որ ժամին։ Երևի ժամը 7-ին սկսեն դա։ Հա, չէ, ափսոս մենք այս գյուղում էլ չենք լինի, թե չէ հանգիստ։ Բամ մնացած գյուղերը չգնանք, հայրիկ, շնորհակալություն։ Թե չէ սիրով կգայինք կտեսնեինք։ Չնայած այդ որտեղ հանդիսությունների սրահում են անում։ Այո։ Երևի մի պահ մտնենք, լավ։ Հա, հաջողություն։ Իդեպ ես նոր ասացին տղաները, որ դիմացի տանը, տղան ասում մեր տանը հաց են թխում, ասում հա, հետո ասում է իսկական թոնրի մեջ, իսկական հայկական բոքոն, նման առիթը մենք ու բաշ չենք թողնելու։ Սա է, հա, այստեղ։ Այո։ Բարև ձեզ։ Ինչ լավ զովասուն անկյուն եկա։ Ինձ կատակարեցին, որ հաց են թխում, թե ճիշտ են ասել։ Ճիշտ են, հաց են թխում։ Ձեր անունը։ Սոնա։ Տիկին Սոնա, որտեղ են հաց ուտում։ Հենա թոնրի մեջն են թխում։ Այստեղ։ Հա։ Են մեր իմացած իսկական թոնրին է, չէ։ Իհարկե, իհարկե։ Այստեղ մտնենք, հա։ Բարև ձեզ։ Բարև, բարև։ Ահա, տիկին Սոնա։ Կարեմ հանել։ Հա։ Դուք եք հանելու։ Հա, ես եմ հանելու։ Հանեք։ Ձեր անունը։ Խանաքարը։ Հրաշք հայկական անուն, Խանաքարը։ Երևի առաջին Խանաքարան եք, որ ես իրականում հանդիպում եմ։ Էլի կան հայտնի այդ անունն ունեցողներ։ Հա, կան։ Խանաքարը անուն։ Ես հացի անունն ինչ ենք տալիս։ Բոքոն Ղարաբաղցի թոնրի հաց։ Թոնրի հաց։ Հենց լավն է, թոնրի հաց է։ Ինչ էր հանեցինք, պտտեցինք, հա։ Հա, պտտեցինք, որ մյուս կողմը։ Ինչ էլ շոք է։ Կարմրի հաց։ Էս կրակով է վառում։ Սովորաբար։ Ամուսին սավարում։ Դուք եք վառում։ Էս առաջուր է։ Կարող է
ձեր համար։ Վա, շնորհակալություն։ Ես միչեմ ջուրը վայելեմ, որովհետև իրոք շոգ է, դուք եք միշտ վառում, հա։ Այո։ Այսօր տանը ինչ-որ արարողություն բառուն եք, թե սա սովորական գործ է, սովորական։ Սովորական հացաթափման պրոցես, իսկ քանի հոգի եք։ Դե սա չեմ մասնակցում։ Տիկինն էլ անդադ նկարում է ողքի։ Դուք եկել եք Կրասնադարից։ Կրասնադարից եք եկել, հա, սա։ Դուք եք եկել։ Կարելի ասել էկզոտիկ է ձեզ սա։ Մի քիչ առաջ եկեք, որ հեռուստադիտողներ ձեզ տեսնի։ Հյուր եք եկել Կրասնադարից։ Փաստորեն դուք Պանդուխտ եք։ Հայրենիքում չեք ապրում, էլի։ Պանդուխտ չենք, պրոստը ամուսնացել ենք այնտեղ։ Էս տան ի՞նչ դուք։ Աղջիկն եք։ Աղջիկն է, հա, Տիկին Սոնայի աղջիկն եք։ Ձեր անունը։ Զինայդա։ Զինայդա, հա։ Քանաքարանները ապրում են Արցախում, Զինայդաները փսակվում գնում են Ռուսաստան, տեսնում եք։ Շնորհակալություն, լավ լինեք։ Չէ, իրոք արդեն շոքը գրեթե անտանելի է դառնում, բայց վերևում խոստացանք, չէ՞, որ պիտի մտենք հանդիսությունների սրահ, ճիշտ է, այս պահին արարողություն չկա, բայց համոզված եմ նախապատրաստական աշխատանքներ կլինեն, բարև ձեզ։ Ճիշտ եմ եկել հանդիսությունների սրահ էս է, հա՞։ Բարև ձեզ, Տիկին։ Բարև։ Ինչ ա լինելու։ Օ, Տիկինը լացում է։ Հուզվել եք, թե սոխ էիք կտրում։ Չէ, սոխ էի կտրում։ Մեզ նշանդրեք է լինելու, աղջիկը գյուղից է, պեսան եղեք, Էջմիածնից։ Դուք? Ես Խոհարար եմ։ Ահա, նա ուն, որ փնտրում էի, պիտի ներկայացնենք մեր հեռուստադիտողին, թե Արցախում նման արարողությունների ժամանակ սեղանին ինչ են դնում։ Սեղանատորները, բաժակները, անձեռոցիկները տեսա, իսկ երեք մեծ կացա էլ տեսնում եմ եփվում է, գնանք տեսնենք ինչ է։ Ահա, սոխը սողանը, չէ՞, սողան են ասում ստեղ։ Հա, մաքրում ենք։ Այդ ճարտարեցիք է ինչ է, այդ սողան ուտողները։ Հա։ Այս երեք կացաների մեջ, այս մեկի մեջ տավարի միսն ենք եփում։ Սովորական խաշլամա է լինելու։ Չէ, ժարիտ ենք անելու։ Սոխի… Այսինքն խաշում եք, հետո տապակում, հա։ Հետո տապակում, հա։ Հետո ասկիր էր, այդ ուտեստի անունը ինչ է։ Ժարկո ենք ասում։ Ժարկո, հա, հատուկ անուն չունի, այս ինչ է։ Ստեղ հավերն ենք եփում, տնական հավեր են։ Հետո փլավ ենք սարքելու։ Ինչով փլավ։ Բրնձո փլավ ենք սարքելու, հարսանյական բրնձո փլավ ենք սարքելու։ Այս փավ ոտքերը խեք կապել իրար։ Չէ, իրոք էլ է, հետո չկի։ Կապ, որ բաշ չլինի, էլ քիչ տարածք զբաղեցնի։ Հա, որ ընդհանրապես կացայում հավերը շատ առաջ այսպես չտարածվեն, հա։ Ուրեմն չելա միսա է։ Լավ տնական հավը գոնե իրեն հարգող հավը մի 5 ժամ պետք է եփվի, հա։ Երևի։ Չէ՞, որ համով լինի։ Հա։ Լավ կենթանի երաժշտությունը դե լինելու։ Անպայման։ Ես պատկերացնում եմ, թե ինչ խնջույք է այսօր Սոս գյուղում լինելու, չնայած մենք շտախրում ենք, որ մեր աղջկան տանում է մեզանից, բայց սոսեցինեն էլ ուրիշ տեղից են, չէ, հարցվելու։ Բա ոնց, հա, անպայման։ Այն մաղթանքը, որ կուզեիք դուք տալ այսօրվա նորապսակներին, որտով էլ եք ձեր զավակներին, որ կտաք ձեր մյուս հարազատներին, որն է։ Երջանիկ լինեն։ Պատերազմ չլինի, խաղ երկնքի տակ ապրի։ Կարելի մի բան ավելացնեմ։ Ու շատ զավակներ ունենա։ Շատ զավակներ ունենա։ Շատը Արցախում ինչքանն է։ Երեք հատ լինում։ Երեքը այդ ամենաքիչն է, չէ՞։ Երեքը, չորսը, հինգը։ Լավ, շնորհակալություն, նայեք տակը չկպչի, իբր բան եմ հասկանում, խորհուրդ եմ տալիս։ Երևի թե աշխարհում ամենից լավ բանը նոր մարդու ծնունդն է, նոր բալիկի ծնունդն է, բայց այդ ամենին պիտի նախորդի նոր ընտանիքի ծնունդն ու կազմավորումը։ Մեր հայոց օջախներում միշտ էլ ուրախությամբ են նման ընտանիքների ծնունդները, նոր ստեղծումը կարևորվել ու նշանավորվել զուռնայով ու դհոլով, ուրախությամբ, ու մաղթանքները հետևյալն են։ Երջանիկ լինեք, թող պատերազմ չլինի ու շատ զավակներ ունենաք։ Երկիր մեդիայի եթերում երկիրը հաղորդաշարն է։ Ձեզ հետ միասին գնում ենք Մաչկալաշեն։